Մագավտոն որոշել է պարզել, ինչ վարորդ է Ռաֆի Ալթունյանը։ Ներկայացնում է իր վարած մեքենան։ Mercedes-Benz այո մեքենաս 2007 թվականի արտադրության, արտադրվել է Եվրոպայում, Եվրոպայից եկել է Երևան։ Մեքենայից հասկանում է փաստորեն, շատ բան էլ իր ձեռքով կարող է նորոգել։ Երեկ եմ բացի ճիշտ եմ ասում։ Օրինակ անիվ փոխելը գիտեմ։ Կարողանաս։ Իհարկե։ Երբևէ առիթ եղել է։ Մի քանի անգամ։ Ճիշտ է, այլ օգնության են հասել, չի ստացվի, բայց եղել է։ Երթևեկելի շատ են յարթայնանում։ Դե մեր անկարգ վարորդներին գիտեք։ Այսպես բանն էլ այս նորմալացնում։ Այստեղ կաննել, մաքրոտ շնչել մի քիչ, կաննել։ Այդ օտներին չզիջեցիր Ռաֆին։ Որտեվ ուշնամիտքս ինքներ, չնկատեցի։ Մագավտո, դիտեք հայկական երկրորդ ալիքով։